Ազգային ավիափոխադրողի ստեղծման համար կառավարությունն այսօր ներդրեց 10 միլիոն դոլար։ Նույնքան էլ կներդնի Air Arabia-ն ու համատեղ պետություն մասնավոր գործակցությամբ կձևավորվի նոր Fly Arna ավիաընկերությունը։ 2018-ին հնչեցրած միտքն այսօր իրականություն է դառնում, նկատեց վարչապետ Փաշինյանը։ Այս որոշումը արտահայտում է Հայաստանի Հանրապետության կառավարության հայկական ավիաընկերություն ունենալու քաղաքական կամքը։ Պետության ֆինանսական մասնակցությունն այդ 10 միլիոնով սահմանափակվելու է, ու աջակցության համար ընկերությունն այլևս կառավարության դուռը չի թակելու, հստակեցրեցին պատասխանատուները։ Պետական բաժնետոմսերի կառավարումն էլ հանձնվելու է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդին։ ԱՆԻՖ-ի ղեկավարը մանրամասնեց. Սա պարզապես ավիաընկերության գրանցում չէ, Air Arabia-ն Մերձավոր Արևելքի և Հյուսիսային Աֆրիկայի ամենամեծ բյուջետային փոխադրողն է 20 տարվա փորձով։ Դավիթ Փափազյանը վստահ է, ծրագիրը կենսունակ է, քանի որ կառուցվում է պրոֆեսիոնալ կառավարման փորձված մոդելի ու մրցունակության վրա։ Ցանկացած բիզնես նախաձեռնության հաջողության գրավականը մրցունակ բիզնես մոդելն է։ Ընկերությունը չի ունենալու ոչ մի պետական արտոնություն։ Թեև այս ոլորտում տհաճ հիշողություններ կան, պետք է գնալ ընտրված ճանապարհով, ասաց վարչապետը, հույս հայտնեց, որ նախագիծը կհաջողի, ավիաընկերությունն էլ կդառնա պետության ու կառավարության հպարտությունը։ Պարոն Փափազյան, մենք էստեղ պետք է հստակ երաշխիքներ ստեղծենք, որ այն հանձնառությունը, որ 2022 թվականի գարնանից ավիաընկերությունը պետքա կանոնավոր չվերթներ իրականացնի, պետքա ամեն ինչ անենք, որպեսզի այդ հանձնառությունը հստակ իրականացվի։ Օրակարգի մյուս երկու զեկուցվող հարցն արդեն յուղ ոլորտին էին վերաբերում։ Մինչև սեզոնը կփակվի, դեռ աշտանացան ցորենը պետք է ցանվի, որ սերմը որակով լինի, բերքնել առատ, կառավարությունն արդեն երկրորդ տարին սուբսիդավորում է աշտանացանի սերմի գինը՝ կիլոգրամի մեջ 70 դրամ։ Ծրագիրը 2020-ից է մեկնարկել, Էկոնոմիկայի նախարարի խոսքով առաջին փուլով 15000 հեկտարի վրա 4200 տոննա ցորեն է ցանվել։ Քերոփյանը նկատեց, արձագանքները դրական են։ Եթե միջինը 1.8 տոննա բերքատվություն կա սովորական բերքի ժամանակ, ապա այս բարձրորակ սերմերի պարագայում բերքատվությունը ավելի քան 3 տոննա է։ Անցած տարվա տվյալները կամփոփ են նոեմբերի վերջին, զեկուցեց Քերոփյանն ու նախագծով առաջարկեց 329 միլիոն դրամ հատկացնել այս փուլի սուբսիդավորմանը։ Վարչապետն էլ հիշեց, ծրագիրը գործարկել էին, որ ֆերմերների մի մասը գումար խնայելու պատճառով չհրաժարվի բարձրակարգ սերմ ցանելուց, բայց որ շուկայում սերտիֆիկացված սերմի անվան տակ այլ բան չվաճառվի, կառավարությունն անելիք ունի։ Մենք կարողանանք ապահովել եւ երաշխավորել, որ այն սերմերը, որ շուկայում առաջարկում են որպես լիցենզավորված, սերտիֆիկացված, դրանք իրոք սերտիֆիկացված սերմեր են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ տարիներ առաջ մի պատմություն ա եղել Հայաստանում, երբ որ պետական ծրագրով իբր սերտիֆիկացված սերմա ցանվել, բայց արդյունքում գյուղացիները հայտնվել են մեծ պարտքերի տակ, մի քանի հատ քրեական գործեր են հարուցվել։ Ծրագիրը ժամանակավոր է լինելու, հիշեցրեց Փաշինյանն ու հավելեց. կառավարությունն առայժմ կոգնի, որ գյուղացին սեփական փորձով համոզվի, որակյալին նախապատվություն տալ նավելի շատ եկամուտ է բերելու։ Եկամտի ճիշտ հաշվարկ, հողատարածքի օպտիմալ օգտագործում ու ամենակարևորը՝ ջրի խնայողություն։ Այս նպատակի համար էլ նոր ծրագիր է սկսվում։ կառավարությունը որոշեց 5 տարով ամբողջությամբ կփոխհատուցի այն մարդկանց ոռոգման ջրի վարձը, որոնք մինչև 3 հեկտար տարածքում կաթիլային համակարգ կներդնեն։ Վարչապետը հիշեցրեց, սա իրենց կառավարության նախընտրական հոստումներից էր։ Քաղաքացիները հիմա հնարավորություն ունեն այս ծրագրի շրջանակներում միջև ոռոգման հաջորդ սեզոնի մեկնարկը իրականացնել, այդ թվում պետական աջակցության միջոցով կաթիլային ոռոգում անցկացնել կամ անձրևացման համակարգ, եւ 2022 թվականի ոռոգման սեզոնի մեկնարկից միջև 2027 թվականը ոչ մի լումա, ոչ մի դրամ չվճարել ոռոգման ջրի համար։ Գործադիրի ղեկավարի գնահատմամբ ապագան կաթիլային ոռոգմանն է, քանի որ կլիմայի փոփոխությամբ ջրի պահանջարկն ու սպառումն ավելանում են գինը թանկանում։ Ավանդական այն ոռոգման ձևերը, որոնք մենք այսօր օգտագործում ենք, դրանք ապագա չունեն, եւ հետեւաբար մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի հանրապետությունը, ամբողջ հանրապետությունը անցնի կաթիլային ոռոգման։ Գործնականում պետք է փոխել նաև մարդկանց ընկալումը տնամերձների նկատմամբ, ասաց Փաշինյանը, նկատեց. շրջայցերի ժամանակ է համոզվել, մարդկանց մեծ մասը տան դրան կողքի հողին որպես եկամտի աղբյուր չի նայում, բայց կառավարության ղեկավարը նոր գաղափար ունի։ Այն քաղաքացիները, որոնք կհամաձայնվեն իրենց այգում տնկած
չսերտիֆիկացված ծառերը հանել ուղակի, այսինքն իրենց հողատակը մաքրել չսերտիֆիկացված տնկիներից։ Կառավարությունը փոխարենը կտա սերտիֆիկացված տնկի, պլյուս եթե իրենք այդ տնկիների համար ունենան կաթիլային ոռոգման համակարգ։ Պետական նոր ծրագիր իրականացնելու հանձնարարականն արդեն տրված է գաղափարը նախագծի տեսքով կառավարության նիստին կքննարկվի առաջիկա ամիսներին, ասաց Նիկոլ Փաշինյանը։ Անուշ Մուրադյան, Լուրեր։